Հիմա ինչի ես սպասում, բացատրության, քեզ ինչ պետք է բացատրեմ? Լավ, ուրեմն գնամ պատմեմ բոլոր աշխատողներին, թող թուլանան։ Լավ, սպասի։ Բացատրելու բան ունես? Ես սենց եմ անում, որովհետև հերս իմ քայլերը վերահսկում է, նույնիսկ զանգել է հյուրանոց, ասել է, որ չթողեն մի կում խմեմ։ Հա, որովհետև եթե աշխատողների պատմածը ճիշտ է, դու անցած տարի բոլորի աչքը լավ էլ վախացրել ես։ Դե անցած տարի էլ էր սենց։ Ոնց։ Այսինքն են, որ բոլորը խոսում են քո հարբեցողության մասին, այդ տենց խաղացել ես։ Հա։ Հա, բայց իմաստը։ Արդեն ասեցի։ Հիմա ինչ, Ադոնցին պատմելու ես։ Չէ, չեմ պատմի։ Բայց երկու պայման ունեմ։ Ինչ պայման։ Մեկը Աննայից հեռու ես մնում։ Իսկ մյուսը։ Ինձ ես սպասում։ Հա։ Ուշ չի հյուր գալու համար։ Քնած Միկա։ Հա։ Չասաց որտեղ է եղել։ Դու դրա վիճակը տեսար։ Ի վիճակի էր երկու բառ խոսար։ Հա, հիմա ինչ։ Ոչինչ։ Եկար, հերոսի նման ձեռքից բռնեցիր, դարեր սենյակ։ Բա ինչ անեի։ Թողի ոսկե ձկնիկին երեք ցանկություն հայտներ։ Չէ, դու ասա, եթե դուրդ գալիս է, թողեմ։ Ես կես օր ամբողջ քաղաքում Միկային եմ մանեկել։ Արդյունքում քո արածն է Երևանում մնացածի աչքին։ Ան, դու չես զգում, որ արդեն շատ ես չափազանցնում։ Ոչինչ, ոչինչ։ Սա դեռ սկիզբն է, ես քեզ խոստանում եմ։ Հա, ճիշտ ես, դեռ ժամանակ կա, ու կհասցնես ինձ առաջ անցնես։ Ու գիտես ինչ կա, այսօր նենց էր ստացվել, որ 10 տարեկանի մարմնով, բայց 30 տարեկան բիզնեսմենի ուղեղով երեխու հետ երկար ժամանակ եմ անցկացրել, ու ահավոր հոգնել եմ, ու գիտես ինչ եմ ուզում, ուզում եմ պարկեմ ու մտածեմ, այդ ոնց է ստացվում, որ ես 10 տարեկանում կինդրի միջի կապուտ բեգեմոտիկներով էի հետաքրքրված, իսկ իսկ այդ 10 տարեկան երեխան էս օրին փոխարեն հաշիվ փագեց ու բիտքոյնիս էր խոսում։ Բարի գիշեր։ Քեզ մինչև հիմա այդ կապույտ բեգեմոտիկներն են հետաքրքր։ Դու քեզ ուղղակի շատ լուրջ մենեջերի տեղ ես դրել։ Լևոն ջան, դու լավ տղա ես, քեզ հենց ինչ-որ մի բան պետք լինի, ինձ կգրես։ Անպայման, ես էլ իմ կողմից քեզ նվեր, քո սիրած ռեստորանից։ Շնորհակալություն։ Լևոնը լավ տղա է, իրան լավ կնայեք։
Եղավ, պարոն Գևորգ, եղավ։ Ձյաձ Բենո ջան, հենց էլ ստեղ կամ, ձեզ լամայի բրդից շարֆ եմ բերել։ Հա։ Թե չէ դուռը բացել փակելուց մրսելու եք։ Պարոն Գևորգ, ձեր ծնողները սպասում են, եկեք ես ձեզ ուղեկցեմ, հա։ Երեխայի սիրտը շահելու նոր միջոցս գտել։ Երեխեքը զգում են լավ մարդկանց։ Իրանց անհնար ախապել։ Չէ, Ձյաձ Բենո։ Երբ եք դադարելու ամեն առիթով վիճել, հա։ Երբ Լևոնն էլ էստեղ չի լինի։ Դու ճիշտ ես։ Հմ։ Ասում եմ ճիշտ ես։ Շատ գեղեցիկ աղջիկ։ Շուշանի կրակը թեժացրու։ Շուշանի ջուրը։ Ապսե Շուշանիկը, Շուշանիկ ապսե։ Հանջատի։ Բրնակը։ Կանաչի։ Հերիկ։ Ինչ հեղավ է, սպասում ա հաճախորդը։ Պատրաստ ա։ Ես տանեմ։ Չէ, հատուկ պատվերը, ես ինքս։ Ես շեֆըդ միշտ ա՞ս ենց, տարօրինակ։ Մամա, ինչ ես ուզում, երեկվա դեպքը քեզ հերիկ չէր, ինչ ես ենց շուշուտ կար։ Ինձ լսել ես, Ադամ Գյորգիչին սուրճ ուղարկել ես վերև կոնֆետով։ Հա, կողքին էլ վարդ են դրել ու երկտող։ Այ ապրի իմ աղջիկը, մամային ոնց ա լսում, ապրես ցավը տամ։ Մամա, իհարկե ոչ, Ադամ Գյորգիչը որ սուրճ ուզի կպատվիրի։ Քեզ քանի անգամ ասեմ Շուշան աղջիկ, մի քիչ ուշադրություն, ուշադրություն ցուցաբերի, չես հասկանում։ Մերա։ Ոայ։ Ոայ գայասո։ Ով մերա։ Ինչ է եղել շեֆ։ Պարզվում ա սամիթից ալերգիա ուներ, տարան։ Վերջ։ Վերջ իմ կար, Շուշանիկ։ Վերջ իմ կարիերային։ Ուզում էի ասել, որ ալերգիան բուժվում ա, չէ՞, կանցնի, ամեն ինչ լավ կլինի։ Շատ վատ ա։ Նման բան չեր եղել։ Եթե բողոքեց Բենո ձյաձյա, հյուրանոցի համար շատ վատ ա լինելու։ Կբողոքի։ Դե պատճառ ունի չբողոքելու, բայց գիտես Բենո ձյաձյա, դեմքը շատ ծանոթ էր։ Դեմք բնական ա, որ դե ծանոթ ունի։ Ինչի՞։ Քաղաքական գործիչ ա, ամեն օր ելույթ ա ունեն։ Բա ի՞նչ գործ ուներ էստեղ։ Աղջիկ ջան, դու միամի տես։ Ինչի՞ համար։ Հապա, սիրու հետ ա գալիս էստեղ,
Ճիշտ է, Ադոնցը գաղտնի է պահում ես ինֆորմացիան, բայց սկանդալ է։ Հասկացա։ Տիկինք հիմա, արդեն մաքրել վերջացրել եք։ Հանգուցալ է սենյակը, պատրաստա։ Տիկինք հիմա, բայց այցելուն չի մահացել։ Լավել է, մի ժամ ես կոմ, մի ժամ են կոմ։ Տիկինք հիմա, եթե հանկարծ ինչ-որ բան պատահի, խոհարարին, խոհանոցի ամբողջ թաֆին, կհեռացնեն աշխատանքից, ու ես ամենակիչն եմ ասում։ Հիմա դու լուրջ ես ասում։ Հիմա լուրջ եմ ասում։ Շնորհակալություն։ Վերջ ամենի ճավարտվես Շուշանիկ։ Մենք պետք է ինքնակամ դուրս գանք, որպեսզի ամբողջ հյուրանոցը հարվածի տակ չտանենք։ Շեֆ, հիշում եք մենք երեկ ինչ ցուցակ ենք գրել։ Հա, առաջաշ մթերքների ցուցակը առաքման համար, բայց զանգի ասա, որ պետք չի։ Նոր շեֆը նոր ցուցակ կգրի։ Իսկ հիշում եք ցուցակի մեջ ինչ էր գրած։ Ես իմնա թե այստեղ եղել։ Շեֆ, ցուցակի մեջ Սամիթել էր գրած, Սամիթը վերջացել էր ու դեռ չէին հասցրել բերեն։ Նորություն կա։ Բացի նրանից, որ դուժողը քաղաքական գործիչ է ու շատ լուրջ կապեր ունի։ Քաշվեցինք։ Մենք մեղավոր չենք։ Էդ ո՞նց մեղավոր չեք։ Ձեր սարկածը չի կերել։ Ասելա, որ ալերգիան Սամիթից է, չէ՞։ Հա։ Իսկ մեր Սամիթը վերջացել էր ու կտրծած կանաչու մեջ Սամիթ չկար։ Բայց այդ մարդը փաստացի վատացել է։ Մի ռոպե։ Ուրեմն ուրիշ բանից հավատացել։ Ես դրանց սենյակից տուփեր եմ հանել։ Ինչ տուփ։ Դուք ինչ եք կանգնել, դուք էլ օգնեք։ Ոմ, չէ, չէ, ինչ չի կարելի։ Ես սուղակի հոտերի նկատով զգայուն եմ, մասնագիտական։ Այս թուփնա։ Չէ, ասեցի, տորդի տուփնա։ Տիկինք հիմա չեք հիշում, որ տոպրակի մեջ հա։ Հիշում եմ, Աննա ջան, լավ հիշում եմ, տեղն էլ եմ հիշում, ուղղակի դուրս գալիս այդ հոտերը։ Իսկ ես։ Հա, էսա։ Ժանգետնացա։ Ես հաստատ իրանք եմ բերել իրանց հետ։ Մեզ մոտ նման բաներ չի վաճառում։ Հաստատ դրսից եմ բերել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք առաջին անգամ եք, չէ՞, մեր հյուրանոցում։ Հա։ Շատ լավ։ Ես այդպես էլ հասկացա, որովհետև եթե էլի եկած լինեիք, ես ձեզ հաստատ կհիշեի։ Սարա, ես տուպը քեզ տանոտ, հա։ Այ մամա ջան, ես ինչ հոտա, Աննա։ Ես վերջացրեցի։ Ձեր օծանելիքը մի քիչ անհաջող է։ Շնորհակալություն։ Դուք շատ ու շատ իրեք։ Մեզ պետք է ապացուցել, որ ես տորթը հյուրը իր հետ է բերել։ Հետի աղջիկը միշտ հետը բերում էր, մի օր էլ մոռացել էր, հիշում ես դու պատվիրեցի։ Հա, հիշում եմ։ Բա ո՞նց ապացուցենք։ Տեսա խցիկները։ Ճիշտ։ Չէ։ Ախր, չէ, լսեք, փառք Աստծո, որ ամեն ինչ բարեհաջող ավարտ ունեցել։ Ինչ։ Չէ, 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 այդ աղմուկ բարձրացնելը ոչ ձեզ ա ձեր տալիս, ոչ մեզ։ Ինչ եք ասում, ինչ սպար, ինչ բան, ալո։
Ճատը։ Վերջ։ Գնացեք, հավաքվեք ու գնացեք տներով։ Չես մարդու հետ լեզու գտնել չի լինում։ Պատկերացնում ես ինձ ինչ ասում։ Որ բոլոր համապատասխան կառույցները արդեն տեղեկացված են, որ զբաղվելու են այս գործով, որ մենք քաղաքական հակառակորդի պատվեր ենք կատարել, որ դիտավորություն ա, որ մարդկապետ են։ Իրապես դիտավորություն չկա։ Եա, բա չի հավատում, մարդը չի հավատում։ Մնում ա մենակ, որ կինն էլ իմանա, որ մարդը ստեղ ոչ թե գործնական հանդիպման էր, այլ սիրային հանդիպման։ Վերջ, մի կայց ինչ կա, գոնե գիտեք ուրա, հա։ Երեկվանից զանգում եմ, հորը ասեմ, որ հյուրանոց ա եկել, բայց չի պատասխանում։ Հասարը։ Ինչ։ Հեկա այսօր լավ։ Պարմադոնց Միկայի հայրը։ Միկայի հայրը ինչ, ինչ։ Ստեղ ա ձեզ ա սպասում։ Ադամ թունավորության մասին ոչ մի բան չասես, ոչ մեկ չպտի իմանա։ Գնա։ Գնա։ Յա, Հարոն ջան, ես ինչ լավ անակ ընկալ էր, նստի։ Երեկ առավոտյան խոսեցինք, այսօր արդեն ստեղ ես։ Լավ ես։ Հենց ասացիր մի կան գնացել ա, ինչ սպասեցի, միանգամից տոմս վերցրի։ Բայց անհանգստանալու կարիք չկար, չէ՞, Ադամ։ Այո, իհարկե, երեկ ա եկել հյուրանոց, իսկ թվում ա իզուր ձեզ անհանգստացրեցինք, չէ՞։ Իզուր ա թե չէ, այդ ես կորոշեմ։ Ուր է այդ սերիկան։ Բա, սերիկա։ Դիպուկ ասեցիր, միջև այդ սրիկային գտնենք, գնանք իմ սենյակ, մի բաժակման խմենք, հոգնած կլինես, սենյակը պատրաստա չէ, Սառա։ Իհարկե, ինչպես միշտ։ Զբաղվի դրանով։ Լևոնի հետ գնաց։ Դե զանգի Լևոնին, ասա թող շտապ գան հյուրանոց։ Դրան էլ հետը բերի անպայման, ինչ վիճակում է լինի, թող անպայման գա հյուրանոց, եկավ։ Աննան ուրա։ Աննան էլ։ Արա ես կը գժվեմ, ես ինչ թարս օրա, ոչ մեկ իրա տեղում չի։ Քաքի մեջ ենք։ Հիմա ուր ենք գնում։ Հիմա կգնանք իմ տուն, իրիկունը հետ կգանք։ Ոնց պայմանավորվել էինք, չէ՞, ես հարբած եմ շարունակում ձևանալ, դու փրկում ես ինձ հյուրանոցը մի խոսքով։ Ստացվում ա ես օգնում եմ քեզ, դու էլ օգնում ես ինձ։ Դե դու մեր հոթելի համար կարևոր հյուր ես, ու քեզ փրկել ինձ լիքը բաներ կբերի։ Ես չգիտեմ էդ ինչ բալային համակարգը, բայց ես Ադոնցի տեղը լինեի, աննային կընտրեի։ Ինչի՞։ Դե սիրուն ա։ Յա, ես տենց էլ գիտեի, որ ձեր մեջ ինչ-որ բան կա, չէ՞։ Սպասի, ինձ կարաս ասես, ես գաղտնապահ եմ։ Աննան ուրա։ Դուրս է եկել, որ… Այսինքն հյուրանոցի հետ տարածքում, չէ՞ հիմա։ Գնացել ա, որ… Վերջ, լավ, պարզ ա։ Ես երկուսին էլ հենց հիմա անում եմ, որպես փորձաշրջանի իրենց համար ավարտված ա։ Բայց Աննան… Չէ, չէ, մի փորձի անիմաստը չէ։ Մակար, քեզ բան էի խնդրել, մի քիչ ուշադիր լինես։ Հարոն ջան, ես երաշխավորում եմ, որ Միկայի հետ ամեն ինչ կարգին է։ Ժամը քանիսն է, ուր է բա։ Գնանք ընտրենք, կգա։ Չեմ ուզում, ես տեղ կսպասեմ։ Համար գնա։ Մակար ջան, դու գնա, ես ուզում եմ մենակ։ Հարոն… Մակար, դու իմ վստահությունը չարդարացրիր, քեզանից մի բան էի խնդրել, ընդամենը մի բան, չարեցիր։ Ներես, Մակար։
Մերեցեք խնդրեմ, բայց ես պատահաբար լսեցի ձեր խոսակցությունը. Ասեմ, որ հրաշալի տղա ունեք. Այո, ճիշտ է, Խմիչքը չարաշահում, բայց դա հենց այնպես չի հատուկ անում, որ դուք իրեն նկատեք. Ուզում եք ասեք, չեմ նկատում, ուշադիր չեմ? Դե դուք կիմանաք. Եթե վստահեի, չէի վերահսկի. Իսկ դուք փորձեք, փորձեք վստահել. Վստահեք ու ցույց տվեք, որ վստահում եք, ու ինքը կարդարացնի ձեր վստահությունը. Իսկ եթե նրանից միայն վատ բաներ սպասեք, ինքը հատուկ այդ վատ բաները կանի. Կուզենայի հավատալ, որ ամեն ինչ այդպես հեշտ է. Փորձեք, տեսնեք, հեշտ է. Ու մեկ էլ ձեր պատասխանատվությունը ուրիշների վրա մի գցեք. Պարոն Ադոնցն ինչ անի, որ դուք հերու տղա իրար հետ լեզու չեք գտնում, հա? Հետ ենք եկե։ Հա, ձևացի նորից հարպած, ռոբս տեղ արի։ Լավ է եկակ։ Ինչ ա եղել։ Ինչ պտի լինի, ես փորձանքի հերն ա եկե։ Լուրջ։ Հա, ու եթե սրան ես վիճակով տեսավ, Ադոնցի հետ վերջնականապես կրվելու են։ Համել նոր բարում հետքան է լավ չեին խոսում Ադոնցի հետ։ Ինչ էր ասում, որ… Ինչ պտի ասի, ու աշխատողները լավը չեն, իրանց չեն արդարացնում, ես քեզ բան էի վստահել, բայց դու քեզ չարդարացրիր։ Խոսքով, եթե ես վիճակով տեսավ, մեր հյուրանոցի մասին մոռանալու է։ Հեչ լավ չի, բա ինչ անենք։ Ասեմ, կարող տանեք սրան պահենք, մեր խոհանոցի պահեստ։ Լավ չենք։ Լավ, լսի քեզ ինչ եմ ասում, էլ չես ձևացնում, հասկացար ինձ։ Չէ, հազիվ առիթը, թողսեն ստենա։ Չեմ ասկամ, ինչ ա կատարվում։ Ոչ մեկի բան չես ասում։ Լևո, ուշադիր լսի քեզ ինչ եմ ասում, այս հյուրանոցում լիքը մարդ աշխատում, ու այդ մարդկանց կյանքը, աշխատավարձը ու աշխատանքը ստեղի հյուրերից է կախված, ու ես չեմ թողնի, որ իրանք տուժեն նրա համար, որ դու ուզում ես հորդ ինչ-որ բան ապացուցես, հասկացար ինձ։ Մենք բան էինք պայմանավորվել։ Մոռացի այդ պայմանը, կարաս չպայես պայմանը։ Թունավորման պատմությունը մեկ, էս երկու, Աննան ուրա, բա Լևոնը, աչքովս չեն ընկել, հա? Դե երևի թունավորման պատմությունից հետո գնացել են, ասում են առնետներ առաջինն են, չէ, խորտակվող նավը լիքում նարում պատմությունը։ Խորտակվող նավը… Երևանք ասես, որ էլ չնավ։ Ահարոն ջան, չգիտեմ էլ ինչ ասեմ։ Ես պետի ասեմ, կներես, քո վրա պատասխանատվությունը չպետք ադնեի։ Քո հյուրանոց գնալ գալով շատ մտերմացանք, բայց չի նշանակում, որ դու պետք ա պատասխանատվություն կրես իմ տղայի պահվածքի համար։ Դե լավ կգա, այդքան մի անհանգստացի։ Պապ բարև։ Ես ուր էիր տղա ջան։ Կարանք դուրս գանք առանձին խոսանք։ Լևոն ջան ուր էիր։ Ուր էիր։ Ուր պիտի լինեի։ Ամբողջ օրը Միկայի հետ եմ եղել, որ չխմի։ Տեսա, որ հյուրանոցից դուրս է գալիս, հետևից գնացի, չհասցրեցի զգուշացնել։ Բա հեռը խոսոտ։ Անջատվել էր։
անջատվել է, դուրել է հեռախոսիդ։ Նայ, այս շատ լավ բան է, կպցնում ես հեռախոսիդ, ինքը ավտոմատ դիցքավորվում է, վերցրու։ Ադամ, Լևոնը շատ կարգին գործ արել, ապրես Լևոն ջան, բա Աննան ձեզ հետ էր։ Չէ, Աննան հյուրանոցում էր, ախր հարցը հենց դրանում է, Աննան օրվա երկրորդ կեսից չկար։ Լավ, պարզա, Ադամ, վաղը կզանգես Աննային, ամեն դեպքում, կասես, որ ինքը փորձաշրջանը, չանցավ։ Լավ բա Աննան ուրա։ Հաշտվեցի։ Հոբ Աննան ուրա։ Չգիտես։ Չէ, չգիտեմ, Ադամը ասեց հյուրանոցում ամբ… Լսի, ուրեմն է թունավորումից հետո ապացույցներ հայտնվեցին, որից պարզվում է, որ այդ թունավորումը մեր խոհանոցի հետ բացարձակ կապ ունի։ Հիմա գնացել է հիվանդանոց, որ թունավորողին համոզի, որ բողոքը հետ վերցնի։ Ի՞նչ թունավորում։ Մա սկզբից քեզ պատմեմ։ Խոս արո։ Թունավորվել էր։ Շուշանարի գնանք տուն։ Չէ, ես իմ այն ամենակ չեմ թողնի, դու գնա, ես հետո կգամ։ Ինչա պատրաստում ես սաղ գիշերը ստեղնաս տես։ Համ, սպասի, բոլեր ուսում, Աննան, կգա, առավոտ մի բան կմտածի, անցի տուն։ Ոչ, ես իմ աստեղ ավելի շատ եմ, դու գնա։ Աննան էլ գնացել է ապացույց բերի հետևից։ Թողելը փորձվի Աննայի մազին կպնի։ Այո, դու ի՞նչ ես դեզ պաշտպանում։ Քո հակառակորդն է Աննան։ Ալո։ Լավ։ Ի՞նչ կա։ Նոր հյուր է եկել։ Ադամն էլ տուն է գնացել, ես պիտի դիմավորեմ։